Ամանորյա տոների կապակցությամբ Կերամա Մարացին նվիրում է մեծ խնայողություն։ Դեկտեմբերի 10-ից հունվարի 15-ը հայտարարում է 25% զեղչ կերամիկական սալիկների և դեկորատիվ էլեմենտների ամբողջ տեսականու համար։ Այո, աշխարհահռչակ Մարացի ողջ տեսականին 25% մատչելի։ Սա է մեր նվերը ձեզ ամանորյա տոների կապակցությամբ։ Կերամա Մարացի, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ Լավ է, որ կրկին ունենք հնարավորություն շանթի եթերում ողջունել ձեզ և ներկայացնել մեր սիրելի հյուրերին։ Ես խնդրում եմ բարձր ծափարեք, նույնիսկ գիտեմ, որ եթե չխնդրեմ բարձր ծափարեք, որովհետև մանկական Եվրատեսիլ 2014 թվականի մեզ համար հաղթող Բեցի։ Բեցի ջան, ողջույն։ Ողջույն։ Ինչպես ես։ Լավ, դուք։ Լավ, շնորհակալություն։ Ընկեր Գարիկը լավ է։ Բեցի ջան, վերադարձել ես Եվրատեսիլից, իրոք վերադարձել ես։ Այն որ քեզից ինչ հասնում էր դու արել ես։ Հիմա ուզում ենք մենք բարձր քեզ շնորհավորենք եւ մեր շնորհակալությունը ասենք։ Спасибочки։ Այսօր Երալաշոտ։ Բեցի ջան, ով հաղթեց։ Թրաշով երեխա, էլի ինչ։ Թրաշովը չէ, բայց համարը նույնն էր։ Համարը։ Ես համարները չեմ ֆիքսել։ Երկուսն էլ 11-րդն էին։ Այնպես որ ասում են երջանիկ թիվ է։ Միշտ անգամ հիշենք այդ թվի տակ մենք գնանք։ Ժողովուրդ, ուրեմն այսպես բան ստացվեց։ Բեցին երրորդ տեղը զբաղեցրեց, բայց համարյա ամբողջ ընթացքում Բեցին գտնում էր առաջին հորիզոնականում, հետո իտալացի տղան, որը իրոք շատ տաղանդավոր տղա էր, եկավ դարձավ առաջին հորիզոնականում, Բեցին եղավ երկրորդ հորիզոնականում։ Այնուհետև մենք Բուլղարիային տվեցինք այնքան ձայն, որ Բուլղարիան եկավ մեզ անցավ։ Սենց է եղել Եվրատեսիլը։ Եվ մեր Բեցին հայտնվեց երրորդ հորիզոնականում, բայց երրորդ պատվավոր հորիզոնականում։ Տպավորություններ ունես ինչ-որ, տենց ինչ-որ մի վարկյանի պես անցավ այդ ամեն ինչը, թե իրոք այսպես մանրամասն հիշողություններ մնաց, ինչպես եղավ։ Դե, երբ հանդիպեցինք, մի վարկյանի պես չէր, շատ ձգվեց այդ ժամանակը, դեռ ծանոթանում էինք, դեռ մասնակիցները չէին վերջանում, 15 մասնակցի հետ ծանոթացա, բացի մեկ հոգուց Նեդերլանդներից։ Ինչի բա։ Չասրեցի։ Այ, ցավոք տանում, բա ինչ էր։ Զբաղված էիր։ Իսկ այստեղ, մինչև ընտրվելը, այդ պրիկաստինգ հասկացողությունը, որ ասում են, ինչպես էր, դժվար էր այստեղ անցնել այդ մրցույթը։ Դժվար էր։ Դժվար էր, շատ լավ, կռահում եմ արդեն։ Հա իմիջայլոց, ովքեր են մասնակցում այստեղից, հայտնի երեխաներ կան, ում որ կարծում ես դժվար էր հաղթելը, բայց հաղթեցիր։ Էմին մասնակցում էր այստեղ։ Ես ընտեղ այդքան էլ դժվար էր պատրաստվելը, բայց հաղթելը այդքան էլ դժվար չէր։ Բայց դժվար էր պատրաստվելը։ Բայց դժվար էր պատրաստվելը։ Հիմա վերադարձել ես, ինչ ես պատրաստվում անել։ Տես հիմա ոնց որ են որ ասում ընկել ես գծերի վրա, ահագին փորձ ես ձեռք բերել, եկել ես, աշխուժ ես, երիտասարդ ես, ինչ ես պատրաստվում անել։ Դասեր։ Մինչև այդ չէին թողում աներ դասել։ Կգնաս Եվրոպայից։ Երկու ամիս չեմ գնացել դպրոց դրա համար, բայց միևնույն է գերազանցիկ եմ։ Եվ ով է ձեր ծանոթը։ Բեցի։ Չկա։ Արամը երկու անուից դպրոց չգնաց, հանեցին։
Հիմա չի գնում դպրոց։ Չէ, դե մեր մոտ ավելի մեղմ է։ Շատ ավելի մեղմ է, ասեցի։ Դե պատրաստվում եմ նոր երգ թողարկել, պատրաստվում եմ ինձ թվում է տեսահոլովակ, խառ։ Երկու ամիս էլ չես գնալու դասի մի խոսքով։ Իսկ քո երգերով, քո շորերով ով է զբաղվում։ Մամոկս։ Մամոկը մայրիկն է։ Ահա։ Զգացում եմ, որ դպրոց չես գնացել երկու ամիս պետք։ Ես իմ մայրիկին նաև անվանում եմ մամա ջարուսարասի։ Որ կարճ լինի մայրիկ։ Չէ, մամաջեր, համ մենեջեր է, համ պրոդյուսեր, համ էլ մամարացի։ Համ էլ պապարացի եւ նկարում է։ Ահա։ Հասկացա։ Եվ ինչպես է լինում այդ բառը ամբողջովին։ Մամա ջարուսարասի։ Մամա ջարուսարացի։ Չէ՞, լավ բան է։ Բայց անպայման շեշտի որ մամայի մասնախոսքը, որտեվ չիմացողները իմանում են պիցա է այդ։ Մամա ջարացի բան, չէ, մամա ու լավ պիցա է։ Լավ, Բեցի ջան, ահագին գործ ունես անելու եւ ես կարծում եմ, որ իրոք ես ամեն ինչ ես փորձը պետք է դու օգտագործես եւ դասերին չխանգարի, բայց մարդիկ տեսնեն, որ դու իրոք առաջ ես գնում եւ ուրախանան քեզանով։ Եկեք ծափարենք Բեցին։ Այս փոքրիկ գեղեցկոյի աղջնակին։ Ապրես Բեցի։ Եվ անցնենք առաջ, ես ուղղակի ուզում եմ եվրատեսիլյան թեման մեզ մոտ չկտրվի եւ խոսքը տամ Արամ Նիկոլին։ Բարի երեկո Արամ Նիկոլ։ Ինչով է նա կապում եվրատեսիլի հետ, դե իհարկե շորերի դիզայնով, որովհետև կոնկրետ հենց Արամեն Պետրին դու էր հագցրել, որորս էլ գիտենք։ Այո։ Իսկ կուզեր Կոնչիտային հագցներ։ Չէ։ Չէ։ Անկեղծ չէ։ Չէ։ Որտև ինքը կուզեր։ Արամ ջան, ինչպես ես։ Շատ լավ, բայց վերջի անգամ որ հյուրեի մի էլի քեզ ուղեցի Նիկոլյան։ Այդ Նիկոլը հին է շատ գար։ Նիկոլի թվի բան է, հասկացա։ Արամ Նիկոլյան, մենք ժամանակին Արամ Նիկոլյանին ասում ենք Արամ Նիկոլ, հիմա Արամ Նիկոլյան։ Շատ լավ, փոխվել ես էլի Արամ։ Արամ Նիկոլյան ջան, խնդրում եմ պատմիր, ինչ ես անում հիմա, ինչ ակտիվությամբ ես զբաղվում քո գործունեությամբ, էլի կապ ունես եվրատեսիլի հետ, չունես եվրատեսիլի հետ կապ։ Մանկականի հետ չէ, Արամի հետ կապված շատ բուրըն էր կապս ու իմ կարծիքով չլինի մեծամտություն ստացված շատ, որովհետև ես գոհ եմ աշխատանքից ու այդ թիմի աշխատանքից, ուզում ծափարանք այդ թիմին, որովհետև այդ թիմի մեծ մասը ստեղ է հիմա։ Արտավազդ Դամիրյան նաև այստեղ է։ Հայտնի հաղորդավար Արտավազդ Ամիր չէ, չէ, Արտավազդ Ամիր։ Իրականում շատ բուրըն է գործունեությունը, բացի մասնագիտականից հիմա ունենք առանձին տենց կազմակերպություն Արտավազդի հետ, միկրոֆոնը փոխանցեմ ինքը ամեն ինչը կպատմի երևի։ Շորերի հետ կապ ունի, բայց այդ ամեն ինչը կամ եվրատեսիլի հետ կապ ունի։ Արտավազդ Ամիրյան։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել այսօր Վիտամին ակումբի տաղավարում գտնվելու համար, շնորհակալություն ձեզ, ձեր կոլեկտիվին մեզ ամեն շաբաթ այսպես լավ տրամադրություն պարգևելու համար, եկեք ծափարենք Վիտամին ակումբի տղաներին։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ նշել, որ մենք այսօր նաև ներկայացնում ենք Արամի հետ Slide Art Media Holding-ը, որ արդեն 7 տարի է գործում է եւ Ինչ Մամա ջեպարացի հոտ բան է։ Slide Art Media Holding։ Slide Art, հա, այո, Slide Art որ Media արդեն 7 Holding-ը։ տարի գործում է եւ իրականացնում է տարբեր կորպորատիվ միջոցառումների կազմակերպում, նաև հյուրանոցների, խանութ սրահների բացման հանդիսավորարարություններ, այսպես որոնք իրականացվել են այս 7 տարիների ընթացքում։ Վերջին արդեն 3 տարին Արամի հետ միասին նաև Slide Art Wedding-ը, որը հարսանեկան միջոցառումների կազմակերպմամբ է զբաղվում, նաև եւ Slide Art Kids-ը մանկական միջոցառումների կազմակերպում, այսպես կնունքներ, տարբեր հետաքրքիր արարողություններ, որոնց մոտեցումը հիմնականում լինում է օրիգինալ եւ անհատական մոտեցմամբ։ Գլխավոր դիզայները եւ կրեատիվ բաժնի տնօրեն Արամ Նիկոլյանն է։ Այդ դա է ուզում հարցնել, որտեղ ինչ կապ ունի Արամ Նիկոլյանը ինչ։ Նաեւ հարսանեկան հարսի եւ փեսայի զգեստի այդպես ձևավորում, կարում եւ նաեւ հարսանեկան սրահի ծաղկային ամբողջական ձևավորումը իրականացվում է Արամ Նիկոլյանի կողմից եւ իր գաղափարներով։ Այո։ Շատ լավ։ Եվ լավ է այդ հիմա վրանում եք այդ բաները։
իրականում շատ լավ է, որովհետև մեր գործունեությունը միշտ տենց ծաղկում է ու ունենք նաև տենց մոտ ժամանակներս անակնկալ slide art design տենց կոչվում է այդ մի ճյուղը ու ունենալու ենք բավականին հետաքրքիր Հայաստանում նոր ինչ-որ վիճակ, այսինքն 3D դեկորացիաներ, 3D հարսեր։ Նաև, եթե կապեսան, կանք հարսին 3D սարքենք, խնդիր չկա այդ բaragայում։ Իսկ որպես միտք։ Ինչի՞ չէ։ Ու կարծում եմ դեռ երկար ճանապարհ ունենք միասին։ Դու եւ Արտոն։ Slide art-ի։ Slide art-ի հետ։ Շատ լավ։ Արամ ջան, իսկ արձագանքներ եղավ Եվրատեսիլից հետո կոնկրետ Արամի շորի հետ կապված։ Արձագանքներ եղավ տարբեր թե եվրոպական երկրներից, թե երբ որ փողոցում տեսնում էին ինձ։ Լավ արձագանքներ էր։ Լավ արձագանքներ։ Դրա համար որոշեցի զբաղվել 3D դիզայնով։ Նաև։ Իրականում, երբ որ կրեատիվ ես լինում ու մտքերը շատ են, փորձում ես այդ մտքերը ռեալիզացնես տարբեր տեղեր ու քեզ սպառես տարբեր միջավայրերում։ Ծաղիկները իմ համար ուղղակի հանգստության ինչ-որ մի հատ վիճակ է, որտեղ հանգստանում եմ իրանց հետ աշխատելով, իսկ բիզնեսը դա մնացած կողմնակի եկամուտի աղբյուրներն են։ Շատ լավ, եկեք շնորհակալություն ասենք մեր հյուրերին, որ եկել եք։ Արտավազ Դամիրյան, Արամ Նիկոլյան, Slide Art-ն ներկայացնում ենք այսօր։ Մենք շատ գոհ ենք ձեր աշխատանքից, Արամ ջան, եւ մեծ հաճիկով էլի կհամագործակցենք։ Ես հետ։ Այո, ափսոս հետ վերցեցիր Արամի շորերը, բայց ամեն դեպքում հետո չէ վերցրեց։ Չէ, Արամի մոտ են գալի։ Արամի մոտ էլ չեսպես։ Լավ։ Շնորհակալություն, ծափարենք եւս մեկ անգամ։ Եվ այսպես մեր հյուրն է այսօր Elvis Cafe ռեստորանը։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո։ Մենք ակնկալում ենք, որ երբ որ ներկայացնում ենք օրինակ տվյալ ոլորտը, ինչ-որ մի նորություն պետք է լինի, մի ունիկալ ինչ-որ բան, խնդրում եմ պատմեք Elvis Cafe ռեստորանի մասին։ Ուրեմն, եթե մի փոքր հումորով սկսեմ ձեր հաղորդման սկզբունքներին հավատարիմ մնալու համար, դե մենք գիտենք ամերիկացիները, Ամերիկա պետությունը առհասարակ իրանք շատ համեստ են, գրեթե որևէ երկրի ներքին գործերին չեն խառնվում, գրեթե որևէ երկրում ներկայացված չեն։ Մենք էլ որոշեցինք ընդառաջել ու իրենց ներկայացնել Հայաստանում։ Ամերիկյան խոհանոցը մի խոսքով էստեղ, բայց ինչքան ես գիտեմ, ամերիկյան խոհանոցը ինքը fast food չի ավելի շատ։ Այստեղ որ նայում եմ շատ դանդաղ ֆուդեր է իրականում։ Fast չի։ Կա այդպիսի տպավորություն, բայց պատկերացրեք դուք էլ ծանոթանալով, հետագայում մեր հաճախորդներն էլ ծանոթանալով, մենք ինքներս էլ երբ որ փորձեցինք մի քիչ մասնագիտանալ մեր խոհարարին ուղարկելով այնտեղ վերապատրաստվելու, պարզվեց, որ իսկապես շատ հետաքրքիր ճաշացանկ ունեն իրանք, որոնցից մի մասն էլ մենք կարողացանք ադապտացնել ստեղի շուկային ու մի փոքր անակնկալ ունենք նաև ձեզ համար, կարող եք դիմավորել։ Շնորհակալ եմ։ Օրինակ դա 1 մետրանոց նրբերշիկ է, հենց տեղում է պատրաստվում։ 1 մետրանոց նրբերշիկ։ Այո։ Ծանր էլ է։ Կարող եք չափել թիզով 5 թիզա։ Շատ լավ, այս չափսի նրբերշիկ միայն դուք եք մատուցում։ Հա, ինձ թվում է մենակ մենք ենք մատուցում, համենայն դեպս այս տեխնոլոգիայով, որ վստահ եմ մենակ մենք ենք մատուցում։ Յանուշ ջուլեցվավ, բանը, բա ինչի մի մետրանոց նրբերշիկ։ Որ կարճ չլինի, էլի։ Հեն շուտ չվերցնեմ։ Դե ամերիկացիները սիրում են, չէ՞։ Ծանր է, չէ՞, շատ ծանր է։ Ճանապարհենք։ Հա, եկեք ճանապարհենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, սա հենց կոնկրետ էքսկլյուզիվ մեզ համար էր պատրաստված, թե կա այս ճաշակը։ Չէ, յուրաքանչյուր հաճախորդ դա մտնում է մեր հիմնական մենյուի ցանկում։ Շատ լավ, իսկ ինչու է Elvis-ը կոչվում կաֆե ռեստորան։ Երևի խնդիրը այն է, որ մարդիկ ռեստորան գնալուց պետք է մի շարք փորձությունների միջով անցնեն, այդ թվում, ասենք, dress code-ի հետ կապված մի փոքր համապատասխան տրամադրություն ձեռք բերեն։ Մենք կաֆե ռեստորան ենք անվանում, որ դրա մեջ ակնարկ կա, որ կարելի է մեզ մոտ ռեստորանին համարժեք սնվել, բայց մի փոքր ավելի անկաշկանդ ռեստորանում, ինչը հատուկ է կաֆեին, ասենց ձևակերպեմ։ Շատ լավ ձևակերպեցիք։ Իսկ 1 մետրանոց նրբերշիկ կար, ուրիշ տենց էլի երկար
բաներ կա։ Երկար ընդմիջման խնձոր, ժամեր այս կան, կան։ օրինակ, հա, կան, երկար ընդմիջման ժամեր կան, երկար զեղչեր Սպաս, կան։ այսինքն երկար սպաս ընձերից ուտելով գաս։ Կա, ինչեր կա։ Կտալներն էլ այդպես երկար ձեռնատ։ Որ դիմացի սեղանից էլ օգտվես։ Դիմացի 1 մետրոնոց դիներ պերշիկից էլ կարողանաս օգտվել։ Այլ ամենաերկար բանը պերշիկն է մի խոսքով։ Ինձ թվում է ամենաերկար բանը մեր հաճախորդների մեր մոտ մնալու ցանկությունն է, երբ որ գալիս են։ Դիվանագիտական պատասխաներ կոնկրետ հարցին, բայց որտեղ է գտնվում, դա էլ խնդրեմ ասեք։ Ջոս համալիրը բոլորը գիտեն։ Նա որ քայլելով կտեսնեն նրբեշիկի ծերը, կմոտենան մի անգամից այդտեղ էլի։ Երևում է, Ջոս համալիրում ասած։ Ջոս համալիրում առաջին հարկում ուղակի։ Ջոս համալիր առաջին հարկում։ Շատ լավ։ Մի խոսքով ամերիկյան խոհանոցի սիրահարներին սպասում են այստեղ անակնկալներ, շնորհակալություն, որ մեր ունեք։ Իսկ մենք անցնում ենք առաջ եւ մուլտիվիտամիններ, դիմավորեք Վաչե, Տիկոյ Վարմուշ։ Վիտամին ակում միացելով սապարը։ Այս ուրիշ բան և այո, և սկսում ենք մեր մուլտիների շարքը և այսպես պատկերացրեք իրավիճակ շենքերից մեկում։ Դեղ Farz es. Vale, urengel. Es war Ripsik es benakaran, na? Ha, im konik na Ripsik, ինչ է։ Es ծաղիկը խնդրում եմ կտակ իրան էլի։ Էսով աղարկել ար այս ծաղիկներ։ Էսով աղարկել այս ծաղիկներ։ Ասատել եմ ով աղարկել։ Կարող բերի մտի ինչ գործ ունես այս։ Ով աղարկել։ Այս ընդամենը առաքիչ է մանկից ինչ թելադրվել ես թելադրվել։ Լավ, աղբերես։ Կներես, ցավը տանեմ։ Հիմա տղամարդեմ դե տակացա, հիմա նորմալ է այդի։ Հիմա էս ով է թելադրել այս ծաղիկները, որ բերես։ Սիրտս։ Վարստել արա։ Շարունակում ենք մեր մուլտիների շարքը և այսպես պատկերացրեք դեպք ընտանիքում հայր և աղջիկ։ Աղջի լարիստ է, ես ինչ եմ կտե նախոսիտ մեջ, արա ես ինչ անուններ, ես ինչ ես դարը, Ինչ եմ դարը, ես հայկազ բենտլին, ես ով է, հայկազն է, ես նորո բանը, բրաբուս, ես ով է նորո բրա, ես ինչ ես դու դարը, աղջիկ ջան, արա ես ինչ ես դարը, Կարեն Պորշե Կայենը ով է, արա ես ինչ ես դու դարը, արա Սամվել Աջրուլցյանն ով է, արա ես ինչ ես դու դարը, ես ինչ ես դու դարը, աղջի ես կգժվեմ։ Պապ մի րոպե հիմա ես ամեն ինչ կասեմ, ճիշտ այսքան ժամանակ չեմ ասեմ, բայց հիմա կասեմ։ Իմ աղջիկը։ Երբ որ դու էլ գործ չունեցար, մեր ընտանիքը վատ վիճակում էր, ուտելու բան չունեինք, ընկերներիս խորհրդով անցա գործի, պապ ես խադավիկ եմ, պապ։ Շարունակում ենք հաջորդ իրավիճակը պատկերացրեք օֆիսներից մեկում։ Վարձես։ Դուք եք ես ֆիրմայի տնօրենը։ Հա։ Ապջան, ես քո քարտուղարու մարդն եմ, ախպեր։ Էս ի՞նչ է կատարվում։ Էլենչոյի ամուսինն է։ Այո, Էլենչոյի ամուսինն է, էս ի՞նչ է կատարվում, ախպեր։ Ամեն օր 12-ին է տուն գալի կնիկս, ախպեր, էս ի՞նչ է կատարվում, չեմ ջոգում։ Դե աշխատանքը ինքան շատ է, որ թղթաբանությամբ ենք էլի զբաղվում։ Ախպեր ջան, թղթաբանությամբ գործի վաղ զբաղվեք, 9-ից 6-ն է գործը, քշերը 12-ին է գալի, ախպեր։ Դե գործը ինքան շատ է, որ ժամը 6-ից հետո ամենահարմարն է, ես թղթաբանությամբ ենք էլի։ Թղթաբանությունը ձեր պերերևին արեք, ցավը տանեմ, արա 12-ին արա կնիկս գալիս է տուն ախպեր։ Պերերևն ենք անում 6-ից հետո թղթաբանություն։ Արա ախպեր ջան, ուրեմն սրանից հետո 6-ին կնիկս տուն ելնի։ Խի։ Ախպեր, ես էլ եմ ուզում թղթաբանությամբ զբաղվեմ, արա, կարոտում եմ, արա, կարոտում եմ։
Մենք հաջորդ իրավիճակը պատկերացրեք տաքսիստը։ Ախ, տաքսի, նստի, ապա քշի երևունի հիվանդանոց քշի։ Ինչ է եղել։ Ալավրս դեմդ նայելի։ Ինչ է եղել լրասա։ Ալավր նստել է տաքսի վիրավոր դեմդ նայելի։ Ասի ախպեր քշի հիվանդանոց հա հետևեր նայում։ Հա հետևեր դեմդ նայի։ Վերջը ախպեր ջան, խփեց մաշնեն, վարի գնացին։ Բա ուր է տաքսիստը։ Էս էլ տաքսիստն է։ Արա դեմդ նայի։ Արա լավ, արա էլի, արա հելեք, տաքսի։ Հաջորդ իրավիճակը պատկերացրեք սեքսապաթոլոգի մոտ։ Բարև բժիշկ։ Բարև ձեզ։ Կինս է, հրաշքս է։ Այո, նստեք։ Ցավը տանեմ, բժիշկ ջան, մատ պրոբլեմ ունենք։ Երեխա չենք կարող ունենանք, հիմա չեմ ջոկում, ինձանից է, Իրանինից է, հիմա։ Այո։ Մատ ուզում ենք ջոգենք, էլի, որից հետո է։ Այո, շատ այսօր այդ խնդի ճիշտ հասցեով եք եկել, ուրեմն ասեմ ես 90%-անոց արդյունք եմ այսօրվա դրությամբ տալիս, բուժվում եմ, խնդիր չկա, այդ հարցը մենք կլուծենք, կբուժենք, ուղղակի խնդրում եմ ինչ ճիշտ հասկացեք, դա ես պետքա ձեր կնոջ հետ սեռական հարաբերությամբ զբաղվեմ, դա զուտ պրոֆեսիոնալ մոտեցում է, զուտ իմ մեթոդը կներեք, բայց դա է, որ պիսի հասկանանք ինչումն է խնդիրը։ Մի րոպե բժիշկ ջան, հասկացանք պրոֆեսիոնալ եք, բայց արդեն հենց Գիտեք ինչ, հազար ներողություն կարող եք գնալ ուրիշի մոտ իմ մեթոդիկան դա է, կներեք, բայց տենց է։ Մի րոպե էլի, լսի, աղջին մետ հանգստացի, էսի կոնկրետնի բժիշկ է ու ես ջոգում եմ, հատի մենակ մենք իմանանք հիմա նորմալ է, ինչ էլ է։ Բժիշկ ջան, ճիշտ է չուզելով, բայց դե օքեյ, ձեր մեթոդիկայով տեսեք ինչ։ Կեցես, շատ խիզախ որոշում էր, վсё, քուրիկ ջան հագնվի, ելանք։ Այսօր եք գնում։ Գնում ենք կինո, կարող է գիտես չոբան է, մի հատ նորմալ ռոմանտիկ Եվս մեկ մուլտիվիտամին պատկերացրեք պանիխիդայի ժամանակ։ էսի չեղավ, Բարև ձեզ։ բարյոր աղբր Ցավակցում եմ։ Մերսի աղբր Ով էր։ Պապիս էր աղբր Աղբր նատուրի ես մենեքի մերնեն օրը չգիտեմ ասում են Աղբր գիտես չի ապը նատուրին ես մանի սիրտ ունեն ապը սաղին օգնում են Արե վերջի սարոշ կենե կհաներ կտար, վերջի սարոշ կենե կտար Աղբր գիտես ինչ մարդեր ապը հլվե առավոտը բոմժերի բերը կերակրում են, սաղ տուն է բոմժեր Աղբր դու ով ես, ցավը տանեմ, մոտիկ էր այր, դու ով ես Չէ, աղբեր, մոտիկ չէ Մի վարկեմ, բա դու ով ես Աղբեր ես պրոստը պանիխիդաների ժամանակ առիթից օգտվող գոմիկ եմ, աղբեր Շնորհակալություն մուլտիները հասկանեց, ես էտեր Տիգրանը Մաչը Եվ մուլտը Ընդմիջում է, ինչ եք ուտելու Ես խորոված եմ ուզում Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի Ես գրիլ իշխան կուտեի Հավիդոշ գրիլի մեջ Ես խորովածով բրդուճ Գրիլ Էքսպրեսը հնարավորություն են ձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար Շնորհակալություն տղաների, շարունակում ենք այժմ դիմավորեք գոր Բարի երեկո վիտամին ակումբ, պարզապես կատակներ վիտամին ակումբի կողմից, գնացինք Ֆուտբոլիստը պատ կանգնելու ժամանակ ձեռքերով չփակեց և տեղափոխվեց կանանց թիմ
Պարաշուտիստը պատահաբար խառնվելով արագիլների երամի հետ գտավ իր իրական մորը։ Ֆուտբոլային նորություն։ Ֆուտբոլիստ Ֆրենկ Լեմպարդը տեղափոխվեց Մանչեսթեր Սիթի։ Կարլեն Մկրտչյանը տեղափոխվեց Կոմիտասի Սիթի։ Մուսուլման զույգը բաժանվելուց հետո լուսին քաշեց հարաբերությունների վրա։ Ամանորյա վազվզուքի մեջ Գոհարցյոչյան գերազանցեց Վազորդ Հուսեյն Բոլտի ռեկորդը։ Ռոմանտիկ ալկաշը ընկերու բակում հետ տալով գրեց I love you։ Շատ աշխատասեր, բայց ձու չածող հավը կաթա տալիս։ Լող ամուսինը բռնացնելով կնոջը ուրիշ տղամարդու հետ դեժավյու ապրեց։ Հայտարարություն, կգնենք երկար մազեր կամ վրա հարազատին կորցրած մարդու մորուք։ Կարճ ինֆորմացիա մեր գործընկերոջ մասին։ Տարեմուտի անակնկալները Fastnet-ում շարունակվում են նաև միջազգային հեռախոսակապի բաժանորդների համար։ Խոսեք ԱՄՆ և Ֆրանսիա ձեր մտերիմների հետ ընդամենը 3 դրամով նախքին 5-ի փոխարեն։ Համոզվելու համար զանգարեք 54 73 20 կամ ձեր շրջակա խանութներից գնեք Fastnet և Rustel միջազգային հեռախոսակապի քարտերը։ Fastnet կապի լավագույն ուղի։ Շնորհակալություն մեր գործընկերոջը։ Շարունակում ենք, ուրեմն հաջորդ իրավիճակը դասական իրավիճակ է, ուղղակի մի քիչ հակառակը։ Պատկերացրեք, այս անգամ կինը վերադառնում է գործուղումից եւ ամուսնուն բռնացնում է սիրուհու հետ։ Գնացել է կնիկս կամանձիրով Ոյ, ես ես դավաճանում ես, ես դավաճանում ես, ես ովա, Կյանք ջան, բանը, մեր տակի հարևանն է, թե քո տակի հարևանն է, ովա, չէ, կյանք ջան, ասում եմ տակի հարևանն է, եկել էր լիֆտի փողը հավաքեր։ Յա, թե լիֆի փողերը։ Ձերները տեսար որտեղ էր։ Կյանք ջան, ասում եմ մեր հարևանն է։ Մածուն բերողն է, մեր կաթ մածուն բերողն է։ Աթար մածուն, թան, որոշել էր քո ձեռներով թարմ կաթը կթեր մածուն էր, Չէ, կյանքս։ Բա։ Հասում եմ մածուն բերողն է, կյանք ջան, պրոստը գիտեմ, որ դու տենց բաներ չես սիրում, դրա համարը տենց ասեցի, կյանք ջան, ինքը Եհովայի վկայ է։ Դոշերի արանքը բուկլետներ էր մանգալի։ Չէ։ Բա, մոտեն մեր ճշմարիտ ուղուն։ Չէ։ Հրմեծենդ գտրի։ Անոտ ինչ աղջ է։ Վիկա։ Ինչ։ Վիկա։ Ասում եմ, չէ, Եհովայի վիկան է։ Հեսա արից հուստանք ոնց է հավելի։ Ինչ հուստանք։ Ես եկել եմ, Ես հենց եկա դուրը բացեցի։ Բարև ձեզ, դուք հավատում եք, որ մի օր կգա բարին երև, ամեն օր բարին կտիրի։ Վայ ոչ չեմ հավատում, Ուրեմն դուք իմ բարեկամն եք։ Ոչ չեմ, ասեցի ուսս կերանք իրար։ Լսեք դու ինձ ձեռ ես սառնում։ Չէ, կյանք ջան։ Բա, ով է այս։ Բան, կյանք ջան, ախր։ Այս ով է։ Բոնա, լավ։ Հերիք է լավ, ասում եմ, սյո, ճիշտ է։ Ասա։ Ժավես չկա, ոչմ, իր սաղինչ ասում է սուտ է Եհովայի վկայման, լուսի մարդն է։ Բա խեր գիրկդ էդ երբ է լուսի մարդը քո գիրկը եղել, որ։ Դե շոչիկի տվյալները շատ էր գրե պատժում էի։ Ես դրիվից ապուշի տեղ ես դրե։ Մի րոպե էլի հլը։ Ինչ։ Ինչ ես կնգած սուտ խոսում, ճիշտ է ասա։ Ես դու էլ ես իմ դեմ։ Չէ, սուղակի մեջ արդեն կանացի սալիդարն ես նրան խոսում, հասկանում ես։ Դավայ։ Ճիշտ ասա, ինչ լուսի մարդ ես, լուսի մարդի հետ ինչ կապ ունեմ։ Ես գազի մարդն եմ։ Եկա տուն մտա, մարդը ինձ ասում է ցուրտը մրսում եմ, աջալ բերեք տականամ, ասում եմ ցուրտի ցուրտը մրսում եմ, հավեց ասի ուրա ցուրտա ու դու
այդ կար մտա։ Հələ mən զենիտ կտրի։ Ինչ։ Չգորած հորքուրի սաղ չկա վրա։ Ապրեսապեր։ Ոնց թե։ Բա, հորքուրի սաղ չիկնա։ Են որ կորել էր 20 տարի առաջ Google-ով մեզ քթել է եկել էր տուն։ Ոնց ցավը տանը։ Կարոտել էիք իրար։ Շատ է կարոտել։ Բախեր պրոշտերը պաչում։ Դե ուրախության պային շատ ես ջոգում, ինչ ես պաչում։ Դու ինձ էշի տեղ ես դրել։ Ես այս սմբակներով կտամ գլուխդ կջարդի։ Կյանք ջան, սխալ ես հասկանում, լավ, կներես որ ճիշտը պտի ասեմ։ Ասա։ Ոշում իմ ընկեր Վասիլն է ինքը։ Ո՞վ։ Վասիլը, այն որ Ինտերպոլ ընկած էր հետևից։ Այս բան արե, սերը փոխել է, դարել է Վասիլիսան։ Քուր մատ մեր համար կոֆե դիր խմենք։ Կոֆե կտամ գլխի։ Կարող գիտես չեմ ջոգում որ դու ինձ դավաճանում ես։ Ես դեռ պիետ։ Կյանք ջան, լավ, ճիշտ ես հասկացել, դավաճանում եմ, բայց դու պիտի դա հասկանաս, որ ախր սա մշտական բնույթ չի կրում, սա ուղղակի տղամարդկային այդ պահն է, դու խելացի աղջիկ ես, Animal Planet նայած, գիտես, որ գոյություն ունեն արուի մոտ սեզոններ, երբ նրա տեստոստերոնից արդեն ֆերոմոնները մթագնում են լրիվ ուղեղ, այո, մենք այսօր ապրում ենք մոնոգամ ընտանիքներում, բայց նման օրինակ սպլեսկերը հորմոնալ, միայն դա էր պատճառը, որ ես քեզ սերս թույլ տվեցի դավաճանել իրա հետ, մենակ դա էր պատճառը։ Այդքանը։ Մեկ է դոշերը։ Մենք 5 տարի ամուսնացած ենք, ու դու 5 տարի դու ինձ դավաճանում ես, ստոր։ Մի րոպե, դուք 5 տարի ամուսնացած եք, հա։ Այո, մենք 5 տարի ամուսնացած ենք։ Մենք էլ 10 տարի ինձ սիրածներ ենք, այդ ոնց է ինձ դավաճանեց, եկավ քո հետ ամուսնացա, միան ծպտունս անեցի։ Աղջիկը ավելի շատ տեղ ունի նեղվելու։ Դավայ ռադեղից տեղից։ Արի լավ գնացինք։ Դավայ, ինձ դու մնա աղջի, մնա խոսալու կա հետըտ։ Արի լտենամ էդի չտա քո ավել, որ ինքը տես տարվել է քեզ ավել, նստի։ Լսի աղջիկ ջան, դոշերդ որ ռազմերա։ Մեծացրել եմ, սարքել եմ 3-րդ համար։ Իսկ ես փոքրացրել եմ, սարքել եմ 3-րդ համար։ Բան կարամ ասեմ։ Ինչի՞ վրա ես այտենց վստահ։ Ամեն ինչից։ Դու քեզ հայելու մեջ նայել ես, բերանը տեսել ես, ունքերը տեսել ես։ Հա։ Որ բարիկը թանենք ոնց որ վիտամինը արմուշելն ես։ Լսի չեմ ասում։ Դու top model по-ամերիկանսկին նայել ես։ Թայրայի համար մեռնում եմ, ասա որ վերջնա։ Նայում ես թայրային։ Այն հետի սևականով այն, շատ լավ։ Որ սա սեզոնները նայել եմ կյանք, ասա որ վերջնա։ Չհասկացա, ես դու ինձ դավաճանում ես։ Չէ կակս լուսի մարդ։ Ոնց թե լուսի մարդն է։ Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, եթերում է Ձոնիր երգդ սիրելիդ, եթե կռվել ես նրա հետ հաղորդաշարը եւ այսօր մենք ունենք հյուր, եկեք դիմավորենք ծափարություններով։ Բարև ձեզ, համեցեք նստեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ինչ է ձեր անունը։ Դերբոյան Վլակոն Junior։ Հաճելի է Վլակոն, ասեք խնդրեմ, ինչ խնդիր ունեք դուք։ Ես ունեմ ընկերուհի, ես իրան շատ եմ սիրում, ինքն է ինձ է շատ սիրում, ամեն ինչ կարծես առաջին հայացքից նորմալ է, բայց ինքը անդադ ինձանից նեղանում է, ես դեսի, որ ունեմ ընկերուհի ռոմանտիկ անձնավորություն եմ, ճիշտն ասած, շատ եմ կոմպլիմենտներ անում, ինքը ասում է շատ սխալ կոմպլիմենտներ ես անում ու նեղանում եմ կոմպլիմենտներից, բայց ես ախր մենակ լավ բանի նկատի ունեմ։ Հիմա ես չեմ հասկանում, հիմա կոնկրետ որ մասնա, որ սխալ եմ անում այդ կոմպլիմենտը, բայց իրոք լավ բան եմ ուզում ասած լինեմ, ինքն էլ լրիվ այդ լավ բանը դնում է մի կողմի ու նեղանում է ինձանից շատ։ Իսկ հիմա որտեղ է ձեր ընկերուհին։ Նեղացել գնացել է։ Հասկացա։ Իսկ ինչ ունեք պատրաստած նրա համար։ Դե ես մի հատ երգ էր, որ իրան կոմպլիմենտներով հագեցած գրել էի ու ձոնեցի,
Նեղացավ գնաց, ես չեմ հասկանում ինչի կարելի է նեղանալ կոմպլիմենտներից։ Հիմա ինչ կապ ունի, որ քո սրտով չի, կարևորը դրա տակ լավ բան եմ ուզում, ասաց ըլլամ։ Համամիտ եմ, իհարկե ճիշտ եք եւ մեր հաղորդումը լավ շանս է ձեզ համար, կարող եք ներկայացնել ձեր երգը միգուցե եւ լսի, հասկանա, ների ձեզ, գա ձեզ մոտ։ Եթե կարելի է, ես մի հատ կերքեմ, դուք էլ ինձ կասեք, ինչն է խնդիրը։ Ձոնեք ձեր երգը ձեր ընկերով։ Դու նման ես շաուրմայի, շատ տաքուկ ես, դու նման ես չորացած թրիքի, ախր շատ փխրուն ես, դու նման ես զուգարանի, քեզ հետ ես հանգստանում եմ, դու նման ես տուկոյի, շատ միամիտն ես, ես իրոք չեմ հասկանում, դու ինչու ես վիրավորվում, ես քեզ այդքան գովում եմ, իսկ դու վեր կանում գնում, չէ իրոք չեմ հասկանում, թե ինչու ես վիրավորվում, ես քեզ այդքան գովում եմ, իսկ դու վեր կանում գնում, արի սկսենք նորից, դու նման ես ճակատի բզուկի, ուշադրության կենտրոնում ես, դու նման ես թրաշի պրիբորի, ինձ համար նվեր ես, դու նման ես արագաչափի, մանավանդ ես դունչիտ մասը, դու նման ես ուսուցչի աշխատավարձի, քեզնից ոչ մեկ չի կշտանում, եւ ինչու չեմ հասկանում, ինչու ես վիրավորվում, ես քեզ այդքան գովում եմ, իսկ դու վեր կանում գնում, եւ իրոք չեմ հասկանում, դու ինչու ես վիրավորվում, ես քեզ այդքան գովում եմ, իսկ դու վեր կանում գնում, արի փորձեմ նորից, դու նման ես ծտի ծերտի, իմ հարստությունն ես, դու նման ես քյարթուի չարոխի, շատ մաքուր ես, դու նման ես Պուտինին, ինձ տիրել ես, դու նման ես հրապարակի տոնածառին, ամփոփող ես, միշտ նույնն ես սիրելիս, բայց իրոք չեմ հասկանում, ինչու ես վիրավորվում, ես քեզ այդքան գովում եմ, իսկ դու վեր կանում գնում, չէ իրոք չեմ հասկանում, դու ինչու ես վիրավորվում, ես քեզ այդքան գովում եմ, իսկ դու վեր կանում գնում, արի մի հատ էլ փորձեմ, դու նման ես հանած ատամի, քո տեղը զգացվում է, դու նման ես ոչխարի դմակի, ախր շատ փափուկն ես, դու նման ես Քարդաշյանի հետույքին, քեզ միշտ հիշում եմ, դու նման ես միզապարկի, շատ համբերատարն ես,
բայց իրոք չեմ հասկանում դու ինչու ես վիրավորվում ես քեզ այդքան գովում եմ իսկ դու վեր կանում գնում չէ իրոք չեմ հասկանում ախր ինչու ես վիրավորվում ես քեզ այդքան գովում եմ իսկ դու վեր կանում գնում Իրոք երևում է, որ շատ եք սիրում նրան եւ շատ ռոմանտիկ եք։ Շնորհակալ եմ նախ, իրոք ես հնարավորություն տվեցիք, ձեր հաղորդումն էլ ինքը շատ ձեր հաղորդումն էլ շատ օծը հետ տա գործի մեջքին հաղորդումը։ Այսինքն շատ հետաքրքիր։ Եկավ ժամանակը, որ մեծ սիրով մեր բեմը կդրամադրեմ Բեցին։ Բացվում է նոր մի օր, ընկերներիս բոլոր, ես ուղարկում եմ արևոտ իմ երգը նոր, որ միասին լսենք, հրաշքների սպասենք, ու աշխարհին երգով իմ բարի օր ասենք, ինձ միացիր, սիրտանացիր, արևի մատնի, ուրախ ու երջանիկ, մեր հոգիների մեջ արև կա մեջ, արևի երկիր, շտամ ես ու երկիր, մանկությամբ ես ջեր ձրքերով մեզ կրկիր, people of the sun, we're always having fun, let me live in miracles, hey everyone, happy land of sun, your song is number one, let us sing it from birth and for everyone, Մանուկ մեր իմ բարի, ասում է գերանի, ով աչքերում երկու պայծառ արև ունի, և ճանկության համար ստեղծել ենք մի աշխարհ, որ մենք կյանքին, իսկ կյանքը մեզ շփում է վար, ինձ միացիր, սիրտանացիր, արևի մատնի, ուրախ ու երջանիկ, մեր հոգիների մեջ արև կա մեջ, արևի երկիր, շպտամ ես ու երկիր, մանկությամբ ես ջեր ձրքերով մեզ կրկիր, արևի մատնի, ուրախ ու երջանիկ, մեր հոգիների մեջ արև կա մեջ, արևի երկիր, շպտամ ես ու երկիր, մանկությամբ ես ջեր ձրքերով մեզ կրկիր, people of the sun, we're always having fun, let me live in miracles, say everyone, happy land of sun, your song is number one, let us sing it from heart and for everyone, արևի մատնի, ուրախ ու երջանիկ, մեր հոգիների մեջ արև կա մեջ, արևի երկիր, շպտամ ես ու երկիր, մանկությամբ ես ջեր ձրքերով մեզ կրկիր, Բեցի և վիտամին ակումբ կհանդիպենք հաջորդ շաբաթ։